Վաղ գարնանը Ադրբեջանը նորից պատերազմ կսկսի Հայաստանի դեմ, ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյանն է կարծում։ Այդ անխուսափելի պատերազմը, որը կտևի ըստի շատ կարճ, որը որ վերջնական հարցի լուսման կտանի։ Բլիցկրիգի տևողությամբ, բայց լայնամասշտաբ հուշկու ռազմական գործողություն է կանխատեսում Հովանիսյանը։ Փորձագետի խոսքով Ադրբեջանի վերջնանպատակը Սյունիքն է ամբողջությամբ։ Այստեղ արդեն մենք գործ ենք ունենալու միջազգային հանրության հետ, որովհետև վերջիվերջո տարածաշրջանում խաղացող պետությունների համար ևս սա կարմիր գիծ է։ Իրանի Իսլամական Հանրապետությունը թույլ չի տա, որ Սյունիքի մարզը անցնի Ադրբեջանի վերահսկողության տակ։ Իսկ ինչ թույլ չի տա Հայաստանը։ Փաշինյանը հիմա մեծ ոգևորությամբ լցվել է Երասխ, Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիզ երկաթուղու կառուցման գործին, ասում է հայկական խաչմերուկ է բացում։ Այդ խաչմերուկի գործարկումը կարող է շրջադարձային կետ լինել Հայաստանի տնտեսության զարգացման և ընդհանրապես Հայաստանի ֆինանսատնտեսական կարողությունների հզորացման առումով։ Անպայման շրջադարձային կլինի, բայց թշնամու համար, նկատում է ազգային ժողովի նախկին փոխնախագահը։ Էդուարդ Շարմազանովի խոսքով Հայաստանի վարչապետն իրականացնում է Վեհի Փաշայի, Ղարաբեքիրի, Դեմիրելի պանթուրքական նախագիծը։ Պանթուրքիզմի երազանքը, որին թուրքերը երազել են տասնամյակներ շարունակ, ներկայացնել որպես հայկական խաչմերուկ, դեռևս 18 թվականի Բաթումի կոնֆերանսի ժամանակ թուրքական պատվիրակության ղեկավար Վեհիպ Փաշան Ալեքսանդր Խատիսյանին հստակ ասել է, որ դուք խոչընդոտ եք մեր ազգային նպատակների համար, որ Հայաստանը, հայ ժողովուրդը սեպ է Ադրբեջանի հետ միանալու, Թուրանի հետ միանալու։ Հենց թուրանական ծրագիրը լիարժեք իրականացնելու համար Ադրբեջանը ըստ ռազմական փորձագետի հարմար առիթի է սպասում Հայաստանի վրա հարձակվելու։ Հովանիսյանի խոսքով Ուկրաինայում Ռուսաստան արևմուտք լարումը, եթե վերածվի զինված բախման, Ադրբեջանը իսկույն կօգտվի առիթից։ Զերիթահրթիռային 7 նոր համալիր դեկտեմբերին միայն քարվաճարում է փորձարկել թշնամին։ Հարթավայրերի համար բոլորովին այսին տեխնիկա ենք ձեռբերում։ Մենք էլ ձերքներս ծալած չենք նստում, վստահեցնում է Հայաստանի աղք Արմեն Գրիգորյանը։ Շատ բան հրապարակային չենք անում, բայց անում ենք, պնդում է Գրիգորյանը։ Մենք պարբերաբար մեր շուրջը ստեղծված անվտանգային միջավայրը գնահատում ենք և դրա հետ կապված քայլեր ենք կատարում։ Այդ քայլերի մի մասը կարողա լինել հրապարակային, մի մասը ոչ հրապարակային։ Օրինակ հրապարակային հայտարարում են, դելիմիտացիայից ու դեմարկացիայից առաջ Հայաստանը Ադրբեջանից ոչ մի պահանջ չունի, միայն մեկ առաջարկ կա՝ հայկական ու ադրբեջանական զորքերը պետք է հայելային հետ քաշվեն։ Հայաստանը երբեք դելիմիտացիայի դեմարկացիայի հարցում նախապայմաններ չի առաջ քաշել։ Հայաստանը առաջարկում է, որ զորքերը հայելային հետ քաշվեն, այնտեղ տեղակայվեն սահմանապահ զորքեր։ Ինչ հայելային հետ քաշում։ Թուրքերը մտել են մեր տարածք, մենք մեր տարածքից հետ ենք քաշում, թուրքերն են մեր տարածքից, ասիկա մենք մեր տեղից ավելի են գնում, սա աննորմալ երևույթ է։ Մենք հետ քաշվելու տեղ չունենք, պնդում է ռազմական փորձագետը։ Տեղեր կան, որ եթե նույնիսկ 100 մետր հետ քաշվեն մեր զորքերը, կհայտնվեն հայկական բնակավայրերի նույնիսկ թիկունքում։ Այնպես չէ, որ հայլային հետ քաշումը բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Ոչ, այդքան էլ այդպես չէ։ Գրանե Բալայան, Էդգար Ղուշչյան, Վրեժ Մարգարյան և Աշոտ Ղազարյան, Հայլուր։